Եթերում վերթապամաս հաղորդաշարի կիրակնորյա թողարկումն է, բարի երեկո, հաղորդման մեջ տեղ գտած նյութերը նախ ամփոփ տեսաշարով։ Քաղաքացին հայտնեց, որ քույրը աշխատանքի չի ներկայացել, տանդուրը փակ է, բջջային անհասանելի։ Րոպեներ անց օպերատիվ խումբը 5-րդ շենքում էր։ Առաջին բնակարանի դուրն իսկապես բացող չկար, երեք մի տղա էր մանյակին հարցնում, սա էր հարևանների հայտնած ամենաթարմ տեղեկությունը։ Շիրակի մարզի Գետ Քամայնքի վերջնամասում անհայտ անձը հրազենով կրակել ու սպանել էր Հարություն Գրիգորյանին և դեպքի վայրից դիմել փախուստի։ Բացահայտման աշխատանքներին ներգրավեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր և Շիրակի մարզային վարչությունների ծառայողներ։ Հուլիսի 31-ին տեղի ունեցավ ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի 2014 թվականի շրջանավարտների դիպլոմների հանձման հանդիսավոր արարողությունը։ Փողկապներն են ուղում, շարք կանգնում, ժպտում ծնողներին ու սպասում այն պահին, թե երբ են իրենց կոչելու ոստիկան, որովհետև նոր համազգեստում նոր ոստիկաններն են։ Այսօր ոստիկանության կրթահամալիրում տեղի ունեցավ նորաթող ոստիկանների ուսադիների հանձման հանդիսավոր արարողությունը, որին ներկա էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը։ Հուլիսի 31-ը նրանք միշտ կհիշեն։ Պատվոնը վագախմբի քայլերքի հնչյունների ներքո շարահրապարակ է բերվում ոստիկանության կրթահամալիրի դրոշը։ Հպարտության պահ է, հուզիչ պահ, այն գիտակցումի, որ անում ես նոր կյանքի առաջին քայլը։ Իսկ հետո դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությունն է։ Ոստիկանության պետի համար նաև հիշողության պահ, չէ՞ որ մի օր էլ նրան են այսպես հանձնել ոստիկան լինելու պատասխանատվությունն ու պատիվը։ Հիսուներեք երիտասարդներ ու աղջիկներ այսօր համալրեցին ոստիկանական մեծ ընտանիքի շարքերը։ Խորհրդանշական պահն ու դրա խորհուրդը, մաղթանքներն ու մասնագիտական խորհուրդը լեյտենանտներին հղեց ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը։ Դուք առաջինն եք Հայաստանում, որ այսօր գրում են նոր համազգեստը։ Ինչպես Սուրբ գրքում ասվում, հին գինին հին տիկերում, նոր գինին նոր տիկերում։ Դուք նորն եք նոր համազգեստի մեջ։ Եվ այնպես պետք է կրեք այդ համազգեստը, որպեսի տարիներ հետո այդ համազգեստը հանելուց տեսնեն մեջը մարդ կար թե չկար։ Աններելի կլինի, որ նոր հայ ոստիկանի համազգեստը վարկաբեկվի փնթիությամբ, անգիտությամբ, չմարդասիրությամբ։ Մենք ընտրել ենք մարդասերի մասնագիտություն։ Մենք ամենամարդասերներն ենք, որովհետև մենք մարդիկ ենք, որոնք կարող է իր կյանքը տալ համակաղակացու համար։ Մենք լավագույն հատվածն ենք մեր հասարակության։ Այն գիտելիքները, որ դուք ստացել եք, դեռ շատ քիչ է ոստիկան կոչվելու, սպա կոչվելու համար։ Մուտք գործելով մեծ ոստիկանական ընտանիք, դուք հանդիպելու եք շատ դժվարությունների, շատ անարդարությունների, դուք լավ աշխատելու եք, ձեզ վատ գնահատական են տալու, դուք արդարություն եք սփռելու, ձեզ անարդարության մեջ են մեղադրելու, դուք հանցագործություն եք բացահայտելու, ձեզ դրա համար էլ կմեղադրեն, միշտ բոլոր ժամանակներում մեր մասնագիտության տեր մարդիկ թիրախ են դառնում բոլոր հանցավոր էլեմենտների, բոլոր բանսարկուների, հասարակության այն խավի համար, որը ի սկզբան է ընտրել հանցագործի ճանապարհը, և մենք ի սկզբան է նրանց թիրախներն ենք, ձեզ ինչ եմ ցանկանում, ձեզ ցանկանում եմ դեռ ձեռք բերել գիտելիքներ, որովհետև շատ քիչ է ձեր ստացած գիտելիքները դիմակայելու այն բոլոր երևույթներին, որին դուք առնչվելու եք, դուք ընկնելու եք, բայց եվ պարտավոր եք վեր կենալ։ Դուք միշտ իմացեք, եթե դուք ազնիվ եք, եթե դուք ճշմարիտ եք, ձեզ երբեք ոչ մի պարագաներում ոչինչ չի կպնելու։ Եվս մեկ անգամ, իմ սիրելի քույրեր և եղբայրներ, ես ձեզ ողջունում եմ մեծ ոստիկանական ընտանիք մուտք գործելու կապակցությամբ։
Ոստիկանության կրթահամալիրում անցկացվող յուրաքանչյուր միջոցառման ժամանակ մի սրբազան տուրք է մատուցվում։ Ծաղիկներ են դրվում զոհված ոստիկանների հուշակոթողին։ Միջոցառման պաշտոնական մասն ավարտված է, եւ արդեն անմիջական մթնոլորտում ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն իր խոսքն է հղում անձամբ շրջանավարտներին։ Խոսքի մեջ հուզմունք կա նորն ու լավը տեսնելու մեծ ցանկություն։ Մեր ձեռքումը խաչը։ Կամ օրտնանք են կարժանանալու կամ անեծքի։ Ծնողները նույնպես անկարող են թաքցնել հուզմունքը։ Գրկում են անփորձանք ու ազգանվեր աշխատանք մաղթում իրենց զավակներին։ Ինձ թվում է, որ մեր այսօրվա շրջանավարտները բոլորը արժանավուն իրենց տեղը կգտնեն եւ մեր Հայաստանի պատիվը բարձր կպահեն։ Ոստիկանի մասնագիտությունը հանդիսանում է ամենակարևոր մասնագիտություններից մեկը։ Հպարտ եմ, որ ընտրել եմ այս մասնագիտությունը, հպարտությամբ եմ կրում այս համազգեստը եւ օգտվելով էլ առիթից բոլոր իմ ընկերներին, իմ համակուրսեցիներին մեծ հաջողություն եմ աղթում իրենց աշխատանքում։ Յուրաքանչյուր մարդ կերելով այս համազգեստը կարծես պարտավորվում է պաշտպանել օրենքը եւ պաշտպանել մարդկանց, նրանց անվտանգությունը, խաղաղ կյանքը ցանկացած հանցագործություններից։ Նոր մտածողությամբ, նոր աշխարհընկալմամբ ոստիկաններին շուտով կտեսնենք մեր մեջ։ Չէ՞ որ նրանց կոչումը ծառայությունն է օրենքին ու ժողովրդին, քաղաքացու կողքին լինելն ու նրա իրավունքները, անվտանգությունն ու խաղաղ կյանքը երաշխավորելը։ Հուլիսի 16-ին ժամը 16:30-ի սահմաններում ոստիկանության Մաշտոցի բաժնի եւ Դավթաշենի բաժանմունքի քրեական հետախույզները Կոմիտասի Պողոտայում էին։ Պողոտայի երթևեկը տեսահասկող խցիկների տեսագրություններում նկատել էին իրենց հետաքրքրող Opel Magnis-ի ավտոմեքենան։ Անձի առևանգման ուղղությամբ տարվող հետախուզական միջոցառումները Դավթաշենից տեղափոխվեցին Արաբկիր։ Նույն օրը Լուսադեմին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Մաշտոցի բաժինը հազանգ էր հնչել Դավիթ Հաշենի 4 թաղամասի 6-րդ շենքում գտնվող իր բնակարանից բռնություն գործադրելու սպառնալիքով 18-ամյա մի աղջկային առևանգել։ Ոստիկանություն դիմողը առևանգողի մայրն էր։ Նա փորձել էր դստեր ազատել իրենց տուն մտած ընտանիքի անդամներին դանակարելու սպառնալիքով նրան բռնությամբ բակ իջեցրած ու մեքենան մտցրած պատանիներից, բայց ապարդյուն։ Այս դրվագը լավ էր հիշում նաև մեքենայի վարորդը։ Մտա աղջիկ մյա տղա։ Բարձրացել են վերև, զորով իջացել են ներքև, նստացել են մեքենան, ծեցելով։ Ես եղել եմ վարորդը։ Ուղևորվել են Կոմիտաս։ Տաքսու վարորդ ներկայացած Անդրանիկ Սահակյանը նոր Նորքի բնակիչ է, 24 տարեկան։ Իրականում առևանգման մասնակիցներից է եւ նշած մի հատ աղջկա եւ տղայի հետ օրեր էին անցկացնում, հաց կիսում։ Այս պատմության մեջ հայտնվել էր ընկերուհու մերկապարուհի Լիաննա Ղուկասյանի շակերտավոր շահերը պաշտպանելու համար։ 19-ամյա Լիաննան եւ տուժող Ռոզա Զոհրաբյանը գործընկերներ են։ Ռոզան վերջերս Լիաննային աշխատանքի էր տեղավորել Երևանի գիշերային ակումբներից մեկում։ Լիաննան օրեր առաջ հրաժարվել է աշխատանքից, ակումբում թողնելով 100 000 դրամ արժողությամբ իր բարձրակրունկ կոշիկները եւ դրանք Ռոզայից պահանջել։ Այս պահանջով Ռոզային ուղված բոլոր զանգերը մերժմամբ էին ավարտվել։ Հերթական զանգերից մեկին պատասխանել էր տուժողի Մարի Շանունով մեկ այլ գործընկերուհի, որի կոպիտ խոսելուց էլ ի խորոց սրտի վիրավորվել էր Լիաննան, եւ պատիվ պահանջելու գործին լծել ընկերոջն ու պատմության գլխավոր հերոսներին, որոնց շուտով կանդրադառնանք։ Այս դրվագում էլ հուզվել եւ մազերն է փետում ոչ թե առևանգման սցենարի հեղինակը լինելու, այլ հերոստացույցով Երևալու ամոթից։ Ինչևէ, ընկերներով դարան էին մտել սպասել Ռոզայի եւ Մարիշի աշխատանքի ավարտին։ Ռոզան նկատել է նրանց եւ դուս եկա երկրորդ մուտքից, հետևի մուտքից։ Գնացի տուն, 15-ից 20 րոպե չանցած դուրս ծեցեցին ու եկավ Լիանի ընկերուհի Դոնիկը ու Հայկը։ Աբովյանի բնակիչ 16-ամյա Հայկը ոստիկանությունում իր պահվածքով գերազանցեց վաղի մի ծանոթ Ժենյային, բայց առևանգման օրը սպառնալու պրոֆեսիոնալիզմով ու պատրաստակամությամբ զիջել էր նրան։ Հասնելով տուժողի շենք, Լիաննան ասել էր. «Ինչեք ավտոից բերեք», ասինքն բա որ չգա, ասեցին, հա դե ոնց էլ լինի կբերեք։ Հելան կինանց տուն ու Ռոզիկին հետ, ասենք Ռոզիկ ջան, հենց հիմա արի մի հատ իջնենք խոսանք, այդ աղջկա համարը դուր, ասեց, չէ, չէ, Դոնիկ ասեց, եթե չգաս լավ չի լինելու, քեզ ասում եմ, արի գնանք։ Դոնիկը ասեց, դանակը կհանեմ, կխփեմ, հետո Ռոզիկը համոզվեց, լիֆտի մեջ ղժած Ռոզիկը մազերից բռնեց Դոնիկի, չցեց, ես էլ որ զգացի ցավումա գոռումա, ասի տենց մի արակայինի, ոտերից բարձացրեցինք, նստացրեցինք ավտոն։
Շրջապատում տոնիկ մականվամբ հայտնի Աբովյանաբնակ Ժենյանն է։ Եթե մոր ներկայությամբ ոստիկանությունում է իրենը այսպես պահում, դժվար չէ պատկերացնել, թե ինչի է ընդունակ այլ վայրերում։ Անհավատալի է, թե ինչ թեթևությամբ էին հայ հոյանքները թռչում 16-ամյա աղջկա շուրթերից։ Երբ քաղաքով մեկ մարիշին փնտրելուց հետո չէին գտել եւ տեղեկացել էին, որ ոստիկանությունն էլ իրենց է փնտրում, Ռոզայի համար ջուր էին գնել եւ տաքսին ստեցնելով ճանապարել տուն։ Որոշել էին միասին հանգրվանել Անդրանիկի վարձակալած բնակարանում, միջև բարձրացած աղմուկն անցնի, բայց հանգիստը կարճ տևեց, չէ՞ որ ոստիկանությունում ահազանգ էր հնչել։ Տեղեկություններ ստացանք, որ առևանգողները գտնվում են Կոմիտաս 63 շենքի 89 բնակարանում, որտեղից էլ հայտնաբերեցինք նրանց եւ բերման ենթարկեցինք ոստիկանության Մաշտոցի բաժին։ Բերման ենթարկվելուց րոպեներ առաջ էլ ոստիկանությունից եկան, դուրը ծեծեցին, մենք ասենք դուրս եկեք, թե չէ ոստիկանություն կզանգենք, մենք չենք ճանաչում դուք ով եք։ Առևանգման փաստով քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 131-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Նախաքննությունն իրականացնում է Մաշտոցի քնչական բաժինը։ Այս շաբաթ հերարցակված մեր ամենօրյա թողարկումներում հակիրճ անդրադարձել ենք Շիրակի եւ Արմավիրի մարզերում տեղի ունեցած սպանությունների բացահայտումներին։ Երկու գործով էլ կան նոր մանրամասներ, նախ Շիրակի մարզում կատարվածը։ Դիակի հայտնաբերման մասին ահազանգը ստացվեց հուլիսի 24-ին։ Շիրակի մարզի Գետ Քամանքի վերջնամասում Գյումրի Արմավիր ավտոճանապարհի աչակողմյան հատվածում գտնվող կիսակառույց շինության մոտակայքում անհայտ անձը հրազենով կրակել ու սպանել էր Հարություն Գրիգորյանին և դեպքի վայրից դիմել փախուստի։ Ախուրյանի քնչական բաժանմունքում հարուցվեց քրեական գործ։ Դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվեցին և արգրավեցին 5 հատ կրակված պարկուճ, 2 գնդակ, ծխախոտի մնացորդներ, տուփեր, առնանման նյութի հետքեր, իսկ դեպքի վայրում կայանաց Ford Magnish-ի ավտոմեքենայից ձեռքի հետքեր։ Նման դեպքերում արագությունն ու օպերատիվությունը հաճախ են որոշիչ լինում։ Հարկավոր էին մեծ ուժեր, լայն աշխարհագրություն ընդգրկող համակարգված գործողություններ։ Բացահայտման աշխատանքներին ներգրավեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր և Շիրակի մարզային վարչությունների ծառայողներ։ Հարցակնվեցին սպանվածի բոլոր հարազատներն ու մտերիմները, հարևան բարեկամները։ Ամեն մի նոր տեղեկությունից հետո անհրաժեշտություն էր առաջանում հարցակննելու նոր անձանց։ Պարտքու պահանջի տալիք առնելիքի խնդիրներ, որ կարող էին հանգեցնել նման առարկի իհայտ չէին գալիս։ Միակ կասկածելին այն էր, որ հարցակնվողների ցուցմունքներում պարբերաբար շոշափվում էին Պաշտպանության նախարարության Գյումրիի ռազմական ոստիկանության քրեական հետախուզության բաժանմունքի պետ Արման Կատունյանի եւ նրա կնոջ անունները։ Վարկած առաջ քաշվեց, որ սպանությունը կատարվել է Խանդի հողի վրա, քանի որ տեղեկություններ են ստացվել, որ սպանվածը մտերիմ կապերի մեջ է գտնվել Արման Կատունյանի կնոջ Ջեմայի հետ, որին մտերիմները կոչում են Նանա։ Այս տեղեկությունները ավելի հիմնավոր դարձան Կատունյանի եւ Գրիգորյանի բարեկամ հարազատների կողմից տրված բացատրություններով։ Շուտով կասկածներն ավելի հիմնավոր դարձան, երբ պարզեցինք, որ Կատունյանը դեպքից անմիջապես հետո մեկնել է Վրաստանի Հանրապետություն, իսկ ինը վերցնելով երեխաներին մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Առաջին անգամը չէր, որ հայ իրավապահները համագործակցում էին վրացի գործընկերների հետ։ Արման Կատունյանի համար փակվեցին Վրաստանից դուրս տանող բոլոր ճանապարհները։ Զուգահեռ հնարավոր տարբեր միջոցներով նաև միջնորդավորված բացատրական աշխատանք տարվեց կասկածյալի հետ։ Արդյունքը երկար սպասել չտվեց։ Հուլիսի 27-ին Արման Կատունյանն ինքնակամ ներկայացավ ոստիկանության Շիրակի մարզային վարչություն։ Շիրակի մարզային ոստիկանություն եմ ներկայացել 2014 թվականի հունիսի 27-ին սպանության մեջ կասկածվելու պատճառով։ Կատունյանն ընդունեց, որ հուլիսի 24-ին ժամը 11:30-ի սահմաններում Գետք գյուղի վերջնամասում կիսակառույց շինության մոտակայքում վիճաբանել է Հարություն Գրիգորյանի հետ։ Քնչական փորձարարության ժամանակ նա վերհիշեց կատարվածի շատ մանրամասներ։ Հարուցված քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Ավելենք, որ Արման Կատունյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի եւ 235-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Կալանավորված է նաեւ Արմավիր քաղաքում սպանություն կատարողը։ Հուլիսի 26-ին ոստիկանության Արմավիրի բաժին եկած քաղաքացին հայտնեց, որ քույրը աշխատանքի չի ներկայացել, տանդուրը փակ է, բջջային անհասանելի։ Րոպեներ անց բաժնի օպերատիվ խումբը Չարենցի փողոցի 5-րդ շենքում էր։ Առաջին բնակարանի դուրն իսկապես բացող չկար։ Երեք մի տղա էր մանյակին հարցնում.
Սա էր կնոջ մասին հարևանների հայտնած ամենաթարմ տեղեկությունը։ Մտավախություն կար, որ կինը գիտակցության կորուստ է ունեցել և անցնող ամեն րոպեն կարող է ճակատագրական լինել։ Ոստիկաններին մի բան էր մնում, հնարավորինս արագ տուն մտնել։ Լսենք Արմավիրի քրեական հետախուզության ավագ օպերլի ազորին։ Անմիջապես հանգարացինք շտապօգնություն և այն փրկարար ծառայություն, ժամանած բրիգադը տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրեց տառապանքը և մենք ներս մտանք։ Տանն ամեն ինչ տակնու վրա էր արված, պոկված էին անգամ պատի գորգերը։ Իսկ հյուրասենյակի բազմոցին ընկած էր խեղդամարված տանտիրուհու տին, բռնության հետքերով։ Տապոկնության բժիշկներին մնում էր միայն արձանագրել մահն ու դին տեղափոխել։ Դատաբժշկական փորձաքննությունը դեռ կպարզի գործադրված բռնության բնույթն ու աստիճանը, մահվան գլխավոր պատճառը, բայց սա հետագայի հարց է։ Ոստիկանների գործողությունները փոխադրվեցին հաջորդ փուլ։ Նախ հարևաններից ճշտեցինք տիկին Մանյակի հասցեն հարցրած երիտասարդի արտաքին տվյալները, նրա այդքան ժամեր անց տիկնոջը մահացած գտնել ուղղակի զուգադիպություն չէր կարող լինել։ Մեր կասկածները, որ հնարավոր է սպանությունը նա կատարած լինի, ենթադրելի էր։ Անծանոթի վերաբերյալ տեղեկություններ հավաքելուց ենթադրելի էր նաև, որ նշված երիտասարդը Արմավիրի մարզի բնակիչ է։ Ուստի հետախուզական միջոցառումները մարզի սահմաններից դուրս չեկան։ Գործին միացան նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության, Արմավիրի մարզային վարչության և Մեծամորի բաժնի ծառայողները։ Ձեռք բերված տեղեկություններով դեպքից հաշված ժամեր անց պարզվեց հանցագործության մեջ կասկածվողի շարժման հետագիծն ու նրա գտնվելու վայրը։ Ժամը 15:00-ի սահմաններում շտապեցինք մարզի Մայիսյան գյուղի ծառշեն թաղամաս, որտեղ էլ հայտնաբերեցինք և ոստիկանության Արմավիրի բաժին սպանություն կատարելու կասկածանքով բերման ենթարկեցինք նույն գյուղի բնակիչ 41-ամյա Արման Ասատրյանին։ Բերման ենթարկվածի խոստովանական ցուցմունքը չուշացավ։ Նա մանրամասը նկարագրեց կատարածը։ Մահացողի հետ կարելի է ասել հերակա ծանոթներ էին, իսկ նրա որդու հետ մտերմություն էր արել։ Արմանը Մանյակ Հունանյանի որդու, ավազակային հարձակման համար դատապարտված Հովանեսի հետ ծանոթացել ու մտերմացել էր քրեակատարողական հիմնարկում։ Այս տարվա փետրվարին Արմանն ազատ է արձակվում, վերադառնում նախկին թափառական կենցաղին, մոռանալով ընտանիքի գոյությունը, իրեն խմիչքին նվիրում։ Իսկ երբ փողի կարիքը խեղդել էր, հիշել էր ազատազրկման մեջ գտնվող Հովանեսի ասածը. «Մայրս ավտոտնակը վաճառել է»։ Եկել էր Արմավիր հարցու փորձով գտել տունը, տանտիրուհուն որդու ընկեր ներկայացել, կինն էլ ընդունել ու հյուրասիրել էր Արմանին, ինչպես իր որդու համար սեղան կբացեր։ Դուրս գալուց Արմանը Մանյակ Հունանյանի պահանջել է վաճառված ավտոտնակի գումարը, սակայն բացասական պատասխան ստանալուց սկզբից ձեռքերով, ապա գոտիով և սավանով խեղդելով սպանել է նրան և սկսել փողը մանգալ։ Երկար փնտրելուց հետո ձեռնան չհեռանալու համար տանից վերցրել է 3 DVD ձայնարկիչ և մահացողի բջային հեռախոսը և դուռը դրսից փակելով հեռացել։ Տեսախցիկի առաջ էլ Արմանը ոչինչ չթաքցրեց և սահմռկեցնող սպանությունն իր նախապատմությամբ մինչև ավարտն այսպես ներկայացրեց. Մտել էի փողի նպատակով, փող չուներ, փող ուզեցի չտվեց, փողի պատճառով սպանեցի, խեղդեցի։ Սպանության փաստով քրեական գործ է արուցվել։ Քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետի հատկանիշներով սպանություն, որը կատարվել է շահադիտական դրդումներով, նախաքննությունն իրականացնում է Արմավիրի քնչական բաժինը։ Ամեն տարվապես այս տարի էլ ամառային հանգստի սեզոնի բացման հետ սկսեց ծանրաբեռնված գործել Երևան-Սևան ճանապարհը։ Այս տարի էլ ճանապարհային ոստիկանությունը շուրջօրյա հատուկ ուժեղացված ծառայություն է կազմակերպել Երևան-Սևան ճանապարհին, որի ուժեղացումը գագաթնակետին հասավ Վարդավառի տոնի օրը։ Ոստիկանության համակարգի կարևորագույն օղակներից մեկի, ճանապարհային ոստիկանության ջանքերով վերջին շրջանում նվազել է ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհվածների ու վիրավորների թիվը։ Ոստիկանությանն այս հարցում անշուշտ մեծ օգնություն են ցուցաբերում սթափ ու գիտակից քաղաքացիները, որոնք գիտակցում ու արժևորում են իրենց կյանքն ու առողջությունը պահպանելու ոստիկանի ձգտումը։ Ճանապարհային ոստիկանությունն աշխատանքի դժվար տեղամասեր ունի, նաև սեզոնային դժվար տեղամասեր։ Մասնավորաբար ամռան ամիսներին և հատկապես հանգստյան օրերին գերծանրաբեռնված է Երևան-Սևան ճանապարհը։ Օրինակ, Վարդավառի տոնին Հայաստանի ճանապարհներին երթևեկող բոլոր տրանսպորտային միջոցների գրեթե 60%-ը հենց այս ճանապարհին էր։
Նորից գնում ենք Սևան։ Այսօր աշխատանքային օր է եւ հոսքը դեպի Կապուտակլիճ առաջ չէ, բայց եւ այսպես ամեն օր։ Իսկ Վարդավառին ճանապարհային ոստիկանության 4-րդ սպայական ոչտի ամբողջ կազմը 18 հաշվարկ մասնակցում էր առավոտյան վերակարգին։ Ծառայության էին կանչվել նույնիսկ արձակուրդի մեջ գտնվող սպաները, ընդհանուր առմամբ 36 ճանապարհային ոստիկան։ Գլխավոր նպատակն էր կանխել վթարացին իրավիճակներն ու խուսափել ճանապարհատրանսպորտային պատահարներից։ Հերթապահությունը սկսված է։ Ճանապարհային ոստիկանության 4-րդ վաշտի հրամանատար փոխգնդապետ Սերգեյ Հակոբյանն ասում է, որ ծառայության ամբողջ ընթացքում հուլիսի 27-ի պես առատ հոսք չէր տեսել։ Մեքենաների հոսքն ուղղակի չէր դադարում եւ 18 ժամվա ընթացքում ոստիկաններին նույնիսկ ընդմիջում չտրվեց։ Ես իմ պրակտիկայի մեջ այդքան տրանսպորտային միջոց չէի տեսել։ Առավոտյան ժամը 6:00-ին վերակարգ կատարվել։ Բաժանվել է ճանապարհը ըստ սահմանների, որոնց համար պատասխանատվություն է դրվել ավակի վրա, որ այդ հատվածը պետք է ինքը ամբողջովին հսկի եւ առանց վթարների, առանց որևիցե միջադեպի կարողանան օրը ավարտել։ Եվ նման երթևեկության պայմաններում ողջ օրվա ընթացքում ընդամենը 12 արձանագրություն է կազմվել ոչ սապ վիճակում մեքենավորելու, 11-ը արագության գերազանցման համար, եւս 8 մեքենա տեղափոխվել է ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանման տարածք։ Ամբողջ օրվա ընթացքում ճանապարհային ոստիկանության հենակետի տարածքում ոստիկանների հետ հերթապահել են նաեւ շտապօգնության բժիշկները, եւ այս համակարգված աշխատանքի արդյունքն է, որ արձանագրվեց ընդամենը 2 այն էլ շատ թեթև դեպքեր, որոնց Ցետեբանկով ոչ մի քաղաքացի մարմնական վնասվածք չի ստացել։ Համեմատության համար, նախորդ տարի Վարդավառին արձանագրվել էր 4 խոշոր վթար, որոնց հետևանքով զոհվել էր 2 քաղաքացի։ Վթարներից հնարավոր եղավ խուսափել նաև այն պատճառով, որ արդեն երեկոյան մութն ընկնելուն պես ճանապարհային ոստիկանության ծառայողներն ավտոմեքենաներն ուղեկցում էին եւ ուղեկցում են նաև հետադարձին։ Յուրաքանչյուր 200 մետրի վրա ճանապարհային ոստիկանության մեկական հաշվարկ կազմակերպում է տրանսպորտային միջոցների շարժ ու միջինը 40 կիլոմետր ժամ արագությամբ հովեկներին հասցնում մայրաքաղաք, որտեղ նրանց դիմավորում են ճանապարհային ոստիկանության առաջին գումարտակի հաշվարկները։ Այսօր էլ, չնայած որ աշխատանքային է ու հաստատ այնքան լարված չէ, որքան նախորդ կիրակի, ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան-Սևան ավտոճանապարհին։ Հանգստյան օրերին եւ հատկապես Վարդավառի տոնին Երևան-Սևան ճանապարհին երթևեկության հստակ կազմակերպման ու վերահսկման, երթևեկության կանոնների խախտումներն ու վթարները կանխարգելելու համար ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը շնորհակալություն է հայտնել ճանապարհային ոստիկանության ծառայությանը, իսկ մենք կրկին հորդորում ենք պահպանել երթևեկության կանոնները, չգերազանցել թույլատրելի արագությունը, աստափ վիճակում մեքենա չվարել, կապել ամրագոտիները եւ հիշել, որ տանը ձեզ սպասում են։ Ճանապարհային ոստիկանության ուսերին է նաև երեխաներին դեպի ամառային ճամբարներ տանող ու վերադարձնող ավտոբուսների ուղեկցումը։ Երեխաների հանգստին նպաստելու այն անվտանգ ու արդյունավետ դարձնելու գործում ոստիկանությունը միայն ուղեկցմամբ չի բավարարվում։ Ոստիկանության պետի հանձնարարականի համաձայն երեխաների ամառային հանգիստ անվտանգ եւ կազմակերպված անցկացնելու նպատակով նախատեսված միջոցառումների շրջանակում ոստիկանության աշխատակիցներն այցելեցին Հանքավանի Հասմիկ, Արագած, Հեքիաթների Կիրճ, Լուսաբաց եւ Ծաղկաձորի Աղբյուր ճամբարներ։ Հանդիպումների ընթացքում նրանք ողջունեցին երեխաներին ոստիկանության ղեկավարության կողմից եւ հանձնեցին ուղարկված նվերները։ Երեխաներն էլ շնորհակալություն հայտնելով իրենց երկերն ու պարային համարները նվիրեցին հյուրերին, կազմակերպեցին սպորտային միջոցառում։ Հիշյալ միջոցառումների շրջանակում հերթական անգամ Սևանալիճ այցելեցին Վանաձորի եւ Գավառի մանկատների, ինչպես եւ Մեծամորի ընտանիք եւ համայնք հասարակական կազմակերպության համայնքային զարգացման եւ վերականգնողական կենտրոնի շահառու 65 երեխաներ։ Նրանք շրջեցին նավերով, ծանոթացան Սևանալիճի տարածքում հասարակական կարգի պահպանման ընթացքում օգտագործվող տեխնիկային, այնուհետեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից նրանց նվերներ հանձնվեցին։ Միջոցառման ավարտին Վանաձորի մանկատան տնօրինության կողմից Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը հանձնվեց շնորհակալագիր։ Հավելենք, որ նման օրինակ միջոցառումները կկրեն շարունակական բնույթ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Ցտեսություն։
Քայլար քայլ դու կպար դու վստահ Եվ ոգով եւ ուշով դու կանցար Ճանապարհ շատ երկար Մեզ ատար դուք դարձակ Եվ եկակ ու հասակ միշտ պատրաստ Իմ ես լուր կարուցվեց մի հսկա Ավատի մեզ պաշվար Պահապան, ոստիկան, վարպիրուս մեզ ընցար Դուք ապրեն, կամ կով սորեն, դուք նոր են սեցված Պահապան հեշտակն է Լրություն, որ խոսում է հաստատ Միշտ խոհեմ աշխատանք իմ ես պարկ Ձեր հոգում պայծար լսիլ ու սիրծանված Տիրոչ կամ կով ստեղցված Գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։